Նախատոնական օրերի վանաձորցիներն իսկական Ամանորյան վերստացան Վալեքս խմբի և Լոռու Մարզպետի կողմից։ Նարեկ Դուրյանի մորաքույրը Փարիզից ներկայացումը հյուրընկալվեց Վանաձորում։ 6 տարվա ընթացքում բազմաթիվ հանդիսատեսներ գրաված կատակերգությունն այս անգամ էլ նախատոնական օրերին բազում դրական լիցքեր հաղորդեց վանաձորցիներին։ Ամիջ ներկայացումը տնային գործերով էի զբաղված, մտածում էի գնամ թե չգնամ, հետո որոշեցի գալ։ Եվ մեծ հաճույք ստացա, մեծ բավականություն ստացա, իրոք էներգիան շատ մեծ էր, դերասանները շատ պրոֆեսիոնալ էին խաղում, արհեստավար։ Շատ մեծ էներգիա, լավ լիցքեր եմ ստացել դրական, հրաշալի ներկայացում էր, առավել ևս, որ երկար ժամանակ ես Հայաստանում չեմ եղել, թատրոնը չեմ տեսել մեր սիրելի, ես էլ եմ համարյա թե մորաքույրը Փարիզից, այնպես որ շատ համընկնում էր, ներկայացումը շատ շատ լավն էր, բարձր տրամադրությամբ գնում եմ տուն և այդ լավ լիցքերով էլ պիտի Հայաստանից գնամ ու տանեմ ինձ հետ այս հրաշալի ներկայացումը ու շատ երկար ինձ այնտեղ լիցքեր կտահաշվեց արյայում եմ ապրում։ Վալեքս խմբի և Լոռու Մարզպետի աջակցությամբ Նարեկ Դուրյանն արդեն երրորդ անգամ է ներկայացում տալիս Վանաձորում։ Լոռու Մարզպետարանի մշակույթի վարչության պետ Արամ Ռևազյանի կարծիքով թատերասեր լոռեցիների համար սա իսկական նվեր էր։ Չնայած տեղի թատրոնների առկայության, այնուամենայնիվ հանդիսատեսը նաև մայրաքաղաքային թատերական խմբերի կարիքն ունի, իսկ մայրաքաղաքային խմբերը տարբեր պատճառներով ոչ հաճախ են լինում մարզերում։ Կարծես թե Նարեկ Դուրյանը իր խմբով, իր թատերական խմբով դարձել է վանաձորցիների, լոռեցիների սիրելին և պահանջված են իրանք։ Եվ կարծում եմ, որ այդ ավանդույթը շարունակական կլինի և մեր լոռեցիները նաև հաջորդ անգամները կարծում եմ, որ ներկայացումներով հանդես կգան նաև մարզի այլ տարածաշրջանային կենտրոններում։ Մորաքույրը Փարիզից ներկայացումը դերասանները խաղում են արդեն 165-րդ անգամ։ Ըստ Նարեկ Դուրյանի, երաժշտական կոմեդիան ամեն անգամ նոր երանդով ու խանդավառությամբ վեր է հանում մեր օրյա խնդիրներն ու վարքերը։ Հայաստանյան սեղան կսես, այսպես որ մի միլիմետր ազատ տեղ չլինի, խոտս քրոս քրոս։ Նկար բնուխը մեղ լինի շտում կողքից մտում ավեջը։ Ուտացնես, կես! Ինչքան շատ ծափահարություն ստանա, այնքան լավ, իհարկե, ամեն ինչ կարևոր է, ֆինանսներ, դրամներ, տունը, սառնարանը, երեխա էս պահում էս անում, բայց երբ բեմի վրա մենք ոչ մի վարկյան չենք մտածում ինչ-որ կենցաղային հարցերի մասին, մենք իսկապես օթերում ենք և այդ վերջին ծափահարությունները, բրավոները, ոտնք այս հանդիսատեսը, լույսերը և այլն և այլն, սա մեզ համար իսկապես ադրենալին է կյանքի, դա կյանքը երկարացում։ Շատ ներկայացումներ կան Երևանում, որոնք արժանի են դուրս գալու, գնալու և վերջապես մարզերը արժանի են տեսնելու, չէ, ամեն ինչ ոչ պիտի կոնցենտրացիա եղնի, այսպես սանտրալիզացիա լինի Երևանում, ուրեմն երկկողմանի է այս շահը, դրա համար եթե այսպեսի օգնություններ, այստեղ կարելի ասել, օգնություններ, աջակցություններ շատ լինեն, ինչքան շատ լինեն, այնքան ավելի երկկողմանի թե դերասանները, թե ժողովուրդը, հանդիսատեսը ասենք, ժողովուրդը մի քիչ շատ պաթետիկ խոսք է, հանդիսատեսը կշահի, դա անկասկած։ Մի այն թող խաղաղություն լինի, խաղաղություն, լավագույն մաղթանքներս, երջանկություն, առողջություն, ժպիտ և բարի էներգիա, համբուրում են բոլորին։ Նատալիա Օսյան, Լիլիթ Յոլչյան, Գյուղեր։